Վարդաշենի վթարային երկու շենքերի բնակիչները «Խաբեբա Ավինյան, դուրս արի» վանկարկումներով փակել են քաղաքապետարանի դիմացի ճանապարհը։ Վարդաշենի հանրակացարանի մի քանի շենքերում 182 ընտանիք է ապրում։ Նրանց խոսքով դեռ քարոզարշավի ժամանակ Տիգրան Ավինյանը խոստացել էր ընտրվելուց հետո իրենց հարցը լուծել, այդ վթարային շենքից դուրս բերել և բնակարաններով ապահովել։ Մի քանի տարի է միայն խոստումներ են լսել, իսկ վթարային շենքերը արդեն թեքվել են, քարերը պոկվում ու թափվում են, ասել են ակցիայի մասնակիցները։ Խոստումները կատարելու ժամանակն է, ասում են վաղ առավոտից բողոքի ակցիա իրականացնողները։ Նրանք 4 հոգանոց խմբով մտել են քաղաքապետարան, թե ում հետ է լինելու հանդիպումը առայժմ հայտնի չէ։ Նստել եք 6 տարի, 6 տարվա մեջ երկու շենք չկարացաք ապահովեիք, հա՞։ Սա խուժանություն է արդեն։ Դուք ուզում եք լավ ապրեք, մենք էլ ենք ուզում լավ ապրենք։ Ու խաբելով չի, օրական մեկին ուղարկում ես, գնա նկարի, գնա խոսա, գնա խաբի, գնա էս արա։ 10 րոպե ժամանակ եմ իրանց տալի, չհելանեն հորս գերեզման եմ ասում, ճամփե փակելու եմ։ Իրանց երեխուն, իմ երեխու կյանքն իմ համար ավելի թանկ ա։ Իրանց երեխեն երեխա, իմ երեխեն երեխա չի։ 18 թվականին Փաշինյանը մեզ պարտադրում էր, որ մենք փողոցը փակենք, որ ինքը նստի աթոռին, որ մեր մասին հոգ տանի։ Հիմա ինքը լայակ չի անում ժողովրդի հարցերով զբաղվի։ Հիմա մենք ենք փակում, որ ինքը բարեհաճի ժամանակ։ Այո, տենովի սովորովի իրա նման ենք անում։ Պարոն Ավինյան, դուրս արի, պատասխան տուր մարդկանց։ Դուրս եկեք։ Խաբելով եք։